հարցերով։ Բարգավաճ Հայաստան կուսակցության խոսնակ Տիգրան Ուրիխանյանը զարմացած է, ինչպես կարող էր վարչապետ Տիգրան Սարգսյանը երկխոսության մեջ մտնել Ռոբերտ Քոչարյանի հետ։ Սեփական փորձից է հիշում, վարչապետը բոլոր հարցերին պատասխանում է միավանկ բառերով։ Տիգրան Ուրիխանյանը նրա որևէ հայտարարության չի հավատում։ Հանցագործ վարչապետը ներկայացնում է երկրաչափական ու հանրահաշվային ինչ-որ աղյուսակներ եւ տեսություն, հավանաբար այն պատճառով, որ հետևում է հայաստանցիների կյանքին սեփական ծառայողական մեքենայի պատուհանից, այլ ոչ թե գտնվում է իրական դժվարությունների ու պրոբլեմների տիրույթում։ Կհրաժարվի արդյոք վարչապետը իր աթոռից։ Բարգավաճ Հայաստան կուսակցության խոսնակը համոզված է ինքնակամ ոչ, սակայն Տիգրան Սարգսյանի հեռացումը համարում է երկրի շահերից բխող քայլ։ Ողջամիտ գործողություն վարչապետի կողմից չեմ ակնկալում, որովհետև հարցադրումներ հնչեցնելիս ես նրանից տեսել եմ ցինիզմ եւ ոչ ադեկվատ դրսեւորում։ Տիգրան Սարգսյանին ուղղված Ռոբերտ Քոչարյանի պատասխանները Տիգրան Ուրիխանյանը համարում է հիմնավորված։ Իսկ արդյոք պարոն Քոչարյանը մարտի 1-ի դեպքերից հետո իրավունք ունի որևէ մեկին քննադատել հարցին, պարոն Ուրիխանյանը իրեն իրավունք չի վերապահում պատասխանել։ Ես կոչված եմ ներկայացնելու ձեզ Բարգավաճ Հայաստանի դիրքորոշումը։ Մնացած բոլոր հարցերի համար պիտի դիմեք համապատասխան մարդկանց։ Մոտ ժամանակները Բարգավաճ Հայաստան կուսակցությունը համագումար կանցկացնի, օրը դեռ հայտնի չէ։ Կմասնակցի Ռոբերտ Քոչարյանը համագումարին, Տիգրան Ուրիխանյանը ոչ հաստատեց եւ ոչ էլ հերքեց։ Թույլ տվեք, որպեսզի պաշտոնական տեղեկատվություն լինելու հետ մեկտեղ ես ձեզ այն մատուցեմ։